Որքան մեծ է Աստված, նրա փառքը, իշխանությունը վեր է ամեն ինչից։ Երկինքը նրա փառքն է պատմում, ու երկնքի հաստատությունները նրա ձեռքերի գործն են ցույց տալիս։ Օրը օրվան հայտնում է խոսքը, և գիշերը գիշերին ցույց է տալիս իմաստությունը։ Երկինքը ստեղծելիս Աստված նաև ստեղծեց երկիրը։ Նա մարդուն ձևավորեց հողից և նրա ռունգերին կենդանության շունչ փչեց։ Սիրո Աստվածը մարդուն ստեղծեց իր պատկերով իր հետ հաղորդակցվելու համար։ Սկզբում մարդը մեծ արում և փառավորում էր Աստծուն և ապրում նրա հետ ներդաշնակ։ Մինչև այն օրը, երբ Սատանան գայթակղեց մարդուն ուտելու արգելված պտուղը։ Այդպիսով մարդն ապստամբեց Աստծո դեմ, գնալով իր ճանապարով։ Մեղքի հետևանքով մարդը բաժանվեց Աստծուց և վրընդվեց եդեմական պարտեզից։ Բայց Աստված շարունակում էր սիրել մարդուն և չէր ուզում բաժանվել նրանից։ Սակայն Աստված ինչպես կարող էր սուրբ, կատարյալ և արդար լինել, եթե չդատեր մարդուն իր գործած մեղքերի համար։ Սուրբ գրքում Աստված ցույց է տալիս աշխարհը դատաստանից ազատելու իր ծրագիրը։ Նախ այդ ծրագիրը հայտնվեց Աբրահամին։ Աբրահամը արդար մարդ էր, որին Աստված խոստացել էր օրհնել և բազմացնել իր սերունդը երկնքի աստղերի և ծովի ավազի չափ։ Նրա հանազանդությունը փորձելու համար Աստված ասաց Աբրահամին, որ զոհաբերի իր որդուն։ Աբրահամը վստահեց Աստծուն և հանազանդվեց։ Բայց երբ բարձրացրեց դանակը, տիրոջ հրեշտակը կանգնեցրեց նրան։ Նա տեսավ, որ Աբրահամը վախենում և հնազանդվում է Աստծուն։ Ապա Աբրահամը մացառներում եղջյուրներից կախված մի խոյ տեսավ, որին ողջակիզեց իր որդու փոխարեն։ Աստված ցույց տվեց Աբրահամին, որ մեղքերը ծածկելու համար գար կամ նման մի կենդանի էր պետք զոհաբերել, մինչ Աստված կուղարկեր մեծագույն զոհը մարդկության մեղքերի համար վճարելու։ Մինչ մեղքերի հետևանքը բաժանում էր Աստծուց, զոհը վերականգնում էր հաղորդակցության։ Սուրբ գիրքը խոսում է մեկի մասին, ով գալու և դառնալու էր ամենամեծ զոհը աշխարի մեղքերի թողության համար։ Ինչպես խոյը զոհաբերվեց Աբրահամի որդու փոխարեն,
Այնպես էլ նա պետք է գար և զոհվեր մարդու փոխարեն։ Ոմանք այս մարդուն հիշատակում են որպես Մեսիա, մեկը, որ պիտի գար և մեկն միշտ հաշտեցներ աշխարը Աստծո հետ։ Մարգարեները շատ բաներ են կանխաձայնել նրա հայտնվելուց հարյուրավոր տարիներ առաջ։ Եսայի մարգարեն ասել է, որ նրա ծնունդը հրաշալի է լինելու։ Կույսը կհղիանա, մի մանուկ կծնի և նա Աստծո որդի կկոչվի։ Միքիա մարգարեն կանխասել էր, որ Մեսիան Բեթլեհեմում է ծնվելու։ Իսկ Զաքարիա մարգարեն նկարագրել է նրա մուտքը Երուսաղեմ ավանակի վրա և մատնվելը Հուդայի կողմից, որն իր աշակերտներից մեկն էր։ Եսային մարգարեացել էր, թե ինչ պետք է աներ Մեսիան, երբ գար։ Տերը նրան օծեց և ուղարկեց աղքատներին ավետիս տալու, կոտրած սիրտ ունեցողներին բժշկելու, գերիներին ազատություն քարոզելու և հրճակելու տիրոջ իր ժողովրդին փրկելու տարին։ Այսպիսով, ով է Մեսիան։ Առաջին դարում մի մարգարե եկավ Հիսուս անունով։ Ոմանք կարծեցին, թե նա մարգարեների ասածն է։ Արդյոք նրա կյանքում բոլոր մարգարեություններն իրագործվեցին։ Հիսուսն ավելին էր, քան մի մարգարե։ Նրա մասին այս պատմությունը հիմնված է ականատեսների կողմից Սուրբ գրքում գրառվածների վրա։ Հիսուսի դերը կատարում է մի դերասան, և չնայած ոչ մի դերասան արժանի չէ այդպիսի դերի, սակայն այս ամենը նրա համար է, որ մենք կարողանանք հասկանալ և օգուտ քաղել Հիսուսի կյանքից։ Գրում եմ քեզ, սիրելի Թեոփիլե, մեզանում կատարված դեպքերի մասին կարգով, որ այդ ամենի մասին դու իմանաս բացարձակ ճշմարտությունը։ Այն օրերին, երբ Հռոմի կայսրն էր Օգոստոսը, իսկ Հերովդես մեծն էր Հրեաստանի արքան, Աստված Գաբրիել հրեշտակին ուղարկեց Նազարետ մի կույսի մոտ։ Այդ կույսի անունը Մարիամ էր։ Մի վախեցիր, Մարիամ, Աստծո շնոր գտար, դու կհղիանաս, որդի կծնես, անունը Հիսուս կդնես։ Բայց այդ ինչպես, ես կույս եմ։ Սուրբ Հոգին կգա քեզ վրա, և ծնված զավակը բարձրյալ Աստծո որդի կկոչվի, նրա թագավորությանը վերջ չի լինի։ Մարիամը գնաց Եղիսաբեթի մոտ, որը տարիքն անցկին էր, բայց Աստված զորու դարձրեց, որ զավակ ունենա։ Եղիսաբեթ, Մարիամ, Մարիամ զարմուհի։ Եղիսաբեթ, օրտնյալ, օրտնյալ ես դու կանանց մեջ, օրտնյալ է, որով այն իդ պտուղը, քանզի երբ ողջույնդ լսեցի, իմ ներսի մանուկը ցնցալով խաղաց, անձս մեծարում է տիրոջը, և հոգիս ցնցում է Աստծով իմ փրկչով, այսուհետ բոլոր ազգերն ինձ երանի կտան։ Նազարեցիներ, իմացեք, որ Օգոստոս կայսեր հրամանով հպատակ տարածքներում Գալիլեայում և Հրեաստանում մարդահամար է արվելու։ Բոլորը պիտի գրանցվեն, յուրաքանչյուրն իր քաղաքում։ Բարև, պարոն,
Հովսեփը Մարիամի իր նշանացի հետ գնաց Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքը գրանցվելու։ Բայց Բեթլեհեմում նրանց համար տեղ չկար։ Միակ տեղը, որ գտան, խղճուկ մի քարայր էր։ Երկրի այդ մասում հովիվներ կային, որ գիշերով իրենց հոտն էին հսկում։ Հանկարծ Աստծո հրեշտակը երևաց և Աստծո փառքը շողաց նրան շուրջը։ Այսօր Դավթի քաղաքում ձեր փրկիչը ծնվեց։ Նա է Քրիստոս Տերը։ Հովիվները շտապեցին տեսնել նորածին մանկանը մսրում և առաջինը տարածեցին փրկչի ծննդյան բարի լուրը կամ ավետարանը։ Մի շաբաթ անց մանկանը թելպատելու ժամանակ նրա անունը Հիսուս դրեցին, և Հովսեփն ու Մարիամը նրան տարան Երուսաղեմ տիրոջ առջև ներկայացնելու։ Տաճարում բարի և արդար մի մարդ կար, Սիմիոն անունով։ Սուրբ Հոգին նրան հայտնել էր, որ չի մահանալու, մինչև Քրիստոսին չտեսնի։ Փառք քեզ, Տեր, այժմ խաղաղությամբ արձակիր քո ծառային ըստ քո խոստման։ Քամզի քո փրկությունը տեսա, այս երեխան Աստծո ընտրյալն է, օրհնյալ լինեք դուք։ Եվ երբ իրենց պարտականությունը տիրոջ օրենքի համաձայն կատարեցին, վերադարձան տուն, Նազարետ։ 12 տարեկան Հիսուսին Հովսեփն ու Մարիամը տարան Երուսաղեմ Զատկի տոնին։ Բայց հետ դարձին, երբ կարծում էին, թե տղան իրենց հետ է, Հիսուսը ետ մնաց։ Հետ եկան քաղաք նրան փնտրելու։ 3 օր անց գտան տաճարում հրեա կրոնական ուսուցիչների մոտ։ Ո՞նց ավակն է, տես ինչ արծեր է տալիս։ Նազարեցի է, վերջապես գտանք, կներեք, ոգևորվել է։ Նրան լսողները հիացած էին։ Զավակս, ինչու այսպես վարվեցիր մեզ հետ։ Ես և հայրը տագնապած քեզ էինք փնտրում։ Ինչու եք ինձ փնտրում։ Չգիտեիք, որ ես հորս տանը պիտի լինեմ։ Ապա նրանց հետ եկավ Նազարետ, աճում էր ու իմաստանում, Աստծո և մարդկանց առջև շնորհ գտնում։ Տիբերիոս կայսեր իշխանության 15-րդ տարում, երբ Պոնտացի Պիղատոսը Հրեաստանի կուսակալն էր, Հերովդեսը Գալիլեայի 4-րդապետը և Աննան ու Կայափան քահանայապետեր, Աստծո խոսքը եղավ Եղիսաբեթի որդի Հովանեսին։ Նա գնաց Հորդանան մեղքերի թողության համար ապաշխարության մկրտություն քարոզելու։ Թողեք ձեր մեղքերը ու մկրտվեք, և Աստված կների ձեզ, ինչպես որ գրված է Եսայի մարգարեի գրքում, անապատում կանչողի ձայնն է, տիրոջ ճամփան պատրաստեք, արթեք նրա շավիղները, թող որ ամեն հովիտ լցվի, ամեն սար ու բլուր խոնարվի, լսեք,
Ծուրումուր եւ խորթուբորդ ճանապարները թող շտկվեն եւ բոլորը կտեսնեն Աստծո փրկությունը։ Հիմա ի՞նչ անես։ Ասա մեզ, ի՞նչ է կարելի։ Իժերի չտես։ Ի՞նչ ես ուզում որ անեմ։ Մեզ օգնի, որ կողմ ընթանան։ Ով ունի երկու շոշ, մեկը թողտա նրան, ով որ չունի։ Ով ունի ուտելիք, թող կիսի։ Ուսուցիչ, մենք հարկահավաք ենք, մենք ինչ անենք։ Որոշվածից ավելի չառնեք։ Իսկ մեզ ինչ կասես, ինչ պիտի անենք։ Ոչ մեկից ուժով դրամ մի վերցրեք և ոչ մեկին զուրմի մեղադրեք։ Ձեր ռոճիկով գոհացեք։ Ասամ ես, դու ես Քրիստոսը։ Ես մկրտում եմ ջրով, բայց ահա գալիս է մեկը, որ ինձնից էլ զորավոր է։ Նրա կոշիկներն իսկ արձակելու արժանի չէ։ Նա ձեզ կմկրտի Սուրբ Հոգով և կրակով։ Իր քամհարը հետն է ցորենը կալսել զտելու և իր ամբարում հավաքելու համար։ Եվ Սուրբ Հոգի Աստված նիճավ Հիսուսի վրա մարմնավոր ձևով, որպես աղավնի։ Եվ մի ձայն երկնքից ասաց. Դու ես իմ սիրեցյալ որդին, որից էլ գոհանում եմ։ Երբ Հիսուսը սկսեց իր գործունեությունը, 30 տարեկան էր։ Նա Հորդանանից եկավ Սուրբ Հոգով լի և Հոգով առաջնորդվեց անապատ, ուր Սատանան 40 օր նրան փորձեց, այդ ողջ ժամանակ նա ոչինչ չկերավ։ Եվ Սատանան նրան ասաց. Թե Աստծո որդին ես, ասա այս քարին, որ հաց դառնա։ Գրված է, որ մարդ միայն հացով չի ապրի, այլ Աստծո ամեն խոսքով։ Ապա Սատանան նրան տարավ վեր ու ցույց տվեց բոլոր թագավորությունները։ Այս ողջ իշխանությունն ու հարստությունը քեզ կտամ։ Սա ինձ է տրված, ես կարող եմ այն տալ, ում ուզեմ։ Այս ամենը քոնը կլինի, եթե ինձ երկրպագես։ Գրված է քո Տեր Աստծուն երկրպագես և միայն նրան ծառայես։ Ապա Սատանան նրան տարավ Երուսաղեմ ու հանեց տաճարի ամենաբարձր տեղը։ Եթե Աստծո որդին ես, ցած նետվիր այստեղից, քանի որ գիրքն ասում է, Աստված իր հրեշտակներին պատվիրելու է, որ քո մասին հոգան, քեզ ձեռքերի վրա կպահեն, որ ոտքդ քարին չդիպչի։ Գիրքն ասում է, քո Տեր Աստծուն դու պիտի չփորձես։
Եվ նա եկավ Նազարետ, որտեղ մեծացել էր։ Բարև։ Բարև։ Եվ շապատորը սովորականի պես գնաց ժողովարան։ Նրան կանչեցին կարդալու Եսայի մարգարեից մի հատված։ Տիրոջոքին ինձ վրա է և նա, ինձ ընտրեց, որ բարի լուրը բերեմ աղքատներին, ինձ ուղարկեց, որ գերիներին ազատ հրճակեմ և կույրերին տեսողություն տամ, որ ազատ արձակեմ կեղեքվացներին, հայտնեմ, որ ժամն է, Տերը փրկելու է իր ժողովրդին։ Լավ է խոսում։ Սուրբ գրքի այս հատվածն այսօր կատարվեց, երբ լսում էիք ընթերցումը։ Կատարվեց, ինչպես։ Բայց միայն Քրիստոսը կարող է կատարել այդ։ Ինչպես իմանանք։ Անշուշտ այս առածն եք հիշեցնելու, բժիշկ նախ քեզ բժշկիր, ասելու եք նաև, քո այրենի քաղաքում արա, ինչը Կափարնաումում ես արել, ձեզ ասում եմ, մարգարեն ընդունելի չէ իր քաղաքում։ Այսպիսով Հիսուսն իրեն հայտնեց որպես Քրիստոս, օձյալ, որ ուղարկվել է փրկելու իր ժողովրդին, բայց նրան չընդունեցին իբրև Քրիստոսի։ Ուզում էին նրան ժայռից ցած նետել, բայց նա կտրեց անցավ ամբոխի միջով։ Եվ գնաց հասավ Գալիլեայի Կափեռնաում քաղաքը։ Հռոմի լուծը ծանր բեռ էր ողջ ազգի վրա, և ժողովուրդը փափագում էր Մեսսիայի, որ իրեն ազատ էր բռնակալությունից։ Հաղաղություն ձեզ։ Ես ևս, Տեր։ Նավակդ մտնեմ, Սիմոն։ Խնդրեմ։ Նա չի հեռանա, չէ։ Խոսիր մեզ համար, խոսիր։ Խոսիր։ Հիսուս, խոսիր։ Մի օր երկու մարդ գնացին տաճար աղոթելու, մեկը փարիսեցի էր, իսկ մյուսը հարկահավաք։ Փարիսեցին մի կողմ կանգնած աղոթում էր։ Շնորհակալ եմ քեզնից Աստված, որ ես ագահ կամ խարդախ կամ էլ շնացող չեմ ինչպես ուրիշները, շնորհակալ եմ, որ այդ հարկահավաքի պես էլ չեմ։ Հաճախ ծոմ եմ պահում, իմ եկամտից տասանորդ եմ տալիս։ Իսկ հարկահավաքը կանգնած էր հեռվում և երեսը չէր բարձրացնում երկինք, այլ կուրծքն էր ծեծում և ասում, Աստված, խղճա ինձ մեղավորիս։ Ասում եմ ձեզ, հարկահավաքողը Աստծո առջև արդարացած տուն գնաց, ոչ թե փարիսեցին։ Ով իրեն բարձրացնում է կխոնարեցվի, և նա ով խոնարվում է, կբարձրացվի։ Նավակը վարիր դեպի ծովի խորքը, ու ձեր ուրկանները նետեք, որ ձուկ որսակ։ Ախ, Տեր իմ, ողջ գիշերը տանջվեցինք, ու որս չեղավ։
Բայց որ ասում ես, ցանցը կնետեմ։ Ակոպոս, Հովանես, Հակոբոս, Հովանես, այս կողմ եկեք, օգնեք, արա։ Չեն կարող, շատ միքն է։ Բավական է, բավական է։ Ինձնից հեռու կացտեր, ես մեղավոր մարդ եմ։ Մի վախեցիր, այսու հետ մարդիկ ես որսալու։ Ինձ մոտ եկեք, ինձ լսեք և կյանք կունենաք, փնտրեք աստծուն, քանի դեռ հնարավոր է գտնել, կանչեք նրան, քանի դեռ մոտ է։ Թող չար մարդը հրաժարվի իր ընթացքից և անորենը իր խորուրդներից, տիրոջը դարձեք և Տերը կողորմի ու կների։ Խնդությամբ պիտի ելնեք, խաղաղությամբ առաջնորդվեք։ Նա գալիս է, տես, տես։ Իսուս, Իսուս, խնդրում եմ, փրկիր միակ աղջկաս, Տեր ողորմյա, 12 տարեկան է, մեռում է, աղաչում եմ գազ։ Հայրուս, Հայրուս, ցավում եմ, բայց… Իսուս… Աղջիկը մեռավ, էլ մի անհանգստացրու ուսուշին։ Մի վախենա, միայն հավատա և նա կապրի։ Լսեցիք ինչ ասաց։ Մի լացեք, նա մեռած չէ, այլ ննջում է։ Փոքրիկ, վեր կաց։ Նրան ուտելու բան տվեք, ինձ լսեք, այս մասին ոչ ոքի չասեք։ Ապա տեսավ Ղևի անունով մի մաքսավորի, որը տուրք էր հավաքում մաքսատան դարպասի մոտ։ Եկ ինձ հետ։
Հիսուսը լեռը ելավ, ողջ գիշերն այնտեղ մնաց Աստծուն աղոթելով։ Երբ լույսը բացվեց, ընտրեց 12-ին, որոնց կոչեց առաքյալ։ Սիմոնին, որին անվանեց նաև Պետրոս, և Անդրիասին, նրա եղբորը, Հակոբոսին, և Հովանեսին, Փիլիպոսին և Բարդողոմեոսին և Մատթեոսին ու Թովմասին, Հակոբոսին Ալփեոսի որդուն և Սիմոնին նախանձահույս կոչվածին, Հակոբոսի եղբայր Հուդային և Հուդա Իսկարիովտացուն, որը մատնիչ եղավ։ Երանի աղքատներիտ, քանզի ձերն է Աստծո թագավորությունը, Երանի քաղցածներիտ, քանզի պիտի հագենաք, Երանի ձեզ, որ հիմա լալիս եք, քանզի պիտի ծիծաղեք, Երանի ձեզ, երբ մարդիկ ձեզ ատեն, մերժեն և նախատեն, և ասեն, որ դուք չար եք մարդու որդու պատճառով, և ուրախացեք, երբ այդպես լինի, քանզի մեծ վարձ է պահված ձեզ համար երկնքում, նրանց հայրերն էլ նույնն են արել մարգարեներին։ Տասնվեց, տասնյոթ, տասնութ, տասնինը, կսան, այս է ունեցած ես։ Ինչ ես ուզում դրանով ասել։ Վայ ձեզ հարուստներիդ, որովհետև դուք ձեր հեշտ կյանքն ապրել եք։ Նա չի ուզում հարուստ լինել, խետ է ինչ է։ Վայ ձեզ, որ հիմա ծիծաղում եք, քանզի պիտի սկաք ու լակ։ Վայ ձեզ, երբ մարդիկ լավ խոսեն ձեր մասին, նրանց հայրերն էլ նույնն էին ասում սուտ մարգարեների մասին։ Բայց հիմա ասում եմ ձեզ, սիրեք ձեր թշնամիներին, բարի քարեք ձեզ ատողներին, օրհնեք ձեզ անիծողներին, աղոթեք ձեզ նեղողների համար։ Վերցրու։ Եթե մեկը ապտակում է այդիտ, նրան մյուս այդը տել մոտեցրու։ Եթե մեկը խլում է բաճկոնը, թող որ շապիկ տել վերցնի։ Տուր բոլորին, ովքեր քեզնից խնդրում են։ Ով քեզնից մի բան է վերցնում, այն կրկին հետ մի պահանջիր։ Արա մարդկանց, միայն այն ինչ կուզեիր, որ քեզ անեն։ Թե սիրում եք միայն ձեզ սիրողներին, ինչու պիտի դուք օրհնվեք, քանզի մեղավորներն էլ են նույնն անում։ Եթե բարի քանեք ձեզ բարի քանողներին, ինչու պիտի դուք օրհնվեք, մեղավորներն էլ են նույնն անում։ Այս անառակին ինչու դիպավ։ Ինչու խոսես դրա հետ։ Զզվելի։ Ես
Ոչ. Սիրեք ձեր թշնամիներին, բարի քարեք նրանց, փող տվեք և հետ մի ուզեք, այդ ժամ ձեր վարձը մեծ կլինի, և բարձրյալ սովորդի կլինեք. Նա բարի է ապերախտների և չարերի հանդեպ, գթասիրտ եղեք, ինչպես որ ձեր հայրն է գթասիրտ. Փրկիր մեզ, Հիսուս! Մի դատեք, որ դուք չդատվեք, մի դատապարտեք, և դուք չեք դատապարտվի. Ներեք, և ներում պիտի գտնեք. Առաջնորդիր մեզ, Տեր! Տվեք, որպեսի ձեզ ևս տրվի, այն չափով, որով տաք նույն չափով ձեզ պիտի տրվի. Արի, արի, այ մարդ! Կույրը կույրին չի առաջնորդում, այլապես երկուսն էլ փոսը կընկնեն. Ինչու եղբորդ աչքի շուղը տեսնում ես ու չես նկատում քո իսկ աչքի գերանը? Օգնիր մեզ, Տեր! Տեր, քո կարիքն ունենք! Երանի այն մորը, որ ծնեց և սնեց քեզ. Առավել Երանի Աստծո խոսքը լսող ու պահողներին. Վեսնես ով է այս մարդը։ Դու կարծում ես, թե նա Մեսիան է։ Այս փարիսեցին Հիսուսին ճաշի հրավիրեց, և Հիսուսը գնաց նրա տուն և սեղան նստեց։ Դե երեխաներ, դուրս եկեք, չեք լսում, շուտ։ Ինչ ասես, վեր չեն անում, բայց լավ երեխաներ են։ Սա ինչ է անում այստեղ։ Չգիտեմ։ Եթե այս մարդն իրոք մարգարե լիներ, ապա կիմանար, թե ով է այս կինը, կիմանար, թե ինչ մեղավոր կյանք է վարում։ Սիմոն, գիտեմ ով է այս կինը, թույլ տուր մի բան պատմեմ, մի մարդ կար, որ երկու պարտապան ուներ, մեկը 500 արծաթ դրամ էր պարտք, մյուսը 50, նրանք չկարողացան պարտքը տալ, երկուսին էլ ներեց, ով շատ կսիրի նրան։ Ես կարծում եմ, դա այն մեկն է, ում շատ ներվեց։ Այո, ճիշտ է, տեսնում ես այս կնոջը, քոտուն մտա, ոտքերիս համար ջուր չբերեցիր, իսկ սա ոտքերս լված արցունքներով և մազերով էլ սրբեց, դու ինձ մի համբույր էլ չտվիր, իսկ սա շարունակ ոտքերս է համբուրում, իմ գլխի համար դու յուղ չտվեցիր, իսկ նա ոտքերը սանուշի յողովոցեց, ասում եմ քեզ, իր մեծ սերը ցույց է տալիս, որ իր բազում մեղքերը ներված են, բայց նրան, ում քիչ է ներված, նա քիչ է սիրում։ Քո մեղքերը քեզ ներված են։ Ես կարող է նման բան ասել, ինչպես կարող է մեղքերը ներել։ Նա հայհոյում է։ Հավատդ քեզ փրկեց, գնա խաղաղությամբ։ Հիսուսը շրջում էր հրճակելով Աստծո թագավորության բարի լուրը, նրա հետ էին 12 աշակերտները և չար ոգիներից բժշկված մի քանի կին, Մարիամ Մագդաղենացին, Արքունի կառավարիչ Քուզայի կինը, Հովաննան և Շուշանը։
Գալիլեայի կուսակալ Հերոդեսը Հովանես Մկրտչին բանտ նետեց։ Նա իրեն հանդիմանել էր եղբոր կնոջ հետ ամուսնանալու համար։ Դե, երբ նայնի դարպասին էինք մոտեցել, սկո մի թափոր դուրս եկավ։ Մեռածը մի այր ու միակ տղան էր։ Երբ Հիսուսը տեսավ մորը, գտած նրան, ապա դիպավ դագաղին և ասաց. «Ով պատանի, վեր կաց»։ Մեռելը նստեց և Հիսուսը նրան հանձնեց մորը։ «Հարցեք նրան, ասեք, դու ես Հովանեսի ասածը, որ գալու էիր»։ «Թե մեկ ուրիշին սպասենք»։ Տեր։ Տեր։ Հովանեսը մեզ ուղարկեց հարցնելու։ Արդյոք դու նա ես, որ գալու էիր, թե մենք ուրիշին սպասենք։ Նրան ասեք ինչ տեսակ ու լսեցիք։ Գույրերը տեսնում են, կաղերը քայլում։ Երանի նրան, ով կասկած չունի իմ հանդեպ։ Ինձ բարձրացրու։ Արի ուսիս վրա, հիմա տեսնում ես։ Հիսուսին տեսնում եմ։ Մի սեր մնացան ելավ ցանելու։ Սերմանելիս մի մասն ընկավ ճանապարհի եզրին ու տրորվեց։ Եվ երկնքի թռչուններն այն կերան։ Մի մասն ընկավ ժայռոտ տեղ։ Եվ երբ բուսավ, շուտ չորացավ, որովհետև խոնավություն չկար։ Մյուսն ընկավ փշերի մեջ։ Փշերը դրանց հետ բուսնելով խեղտեցին։ Մի մասն ընկավ պարարտ հողի մեջ։ Աճեց ու պտուղ տվեց։ Հարյուրապատիկ։ Տեր, ինչու ես բազմության հետ միշտ արակներով խոսում։ Ձեզ տրված է գիտենալ Աստծո թագավորության խորհուրդները։ Իսկ ուրիշների հետ արակներով եմ խոսում, որ նայեն, բայց չտեսնեն, լսեն, բայց չհասկանան։ Արակն այս է նշանակում։ Սերմը Աստծո խոսքն է։ Ճամփեզրի սերմերը նրանք են, որ լսում են, ապա Սատանան գալիս և հանում է Աստծո խոսքը նրանց սրտից, որ չհավատան ու չփրկվեն։ Ապառաժի վրայինները լսում են խոսքը և ուրախությամբ ընդունում, բայց արմատ չունեն։ Որոշ ժամանակ հավատում են, իսկ երբ փորձության ժամը գալիս է, հեռանում են։ Փշերի մեջ ընկածները խոսքը լսելիս, այս կյանքի հոգսերն ու հարստության պատրանքները խեղտում են այն և անպտուղ են լինում։ Իսկ պարարտ հողում ընկածները, նրանք են, որոնք լսում են խոսքը և այն պահում բարի ու խոնար սրտում և համբերելով պտուղ տալիս։ Ոչ ոք ճրագը ամանի տակ չի ծածկի, կամ մահճի տակ չի դնի, այլ կդնի բարձր մի տեղ, որպեսզի ներս մտնողը լույսը տեսնի։ Ամեն թաքուն բան հայտնի պիտի դառնա, և ինչը, որ ծածկված է, պիտի գտնվի և լույսի առաջ բերվի։ Արդ զգույշ եղեք, թե ինչպես եք լսում, որովհետև ունեցողին ավելի պիտի տրվի, բայց չունեցողից պիտի վերցվի այն չնչինն էլ, որ ինքը կարծում է, թե ունի։ Ուսուցիչ, մայրդ ու եղբայրներդ դրսում կանգնած, ուզում են քեզ տեսնել։ Մայրս և եղբայրներս նրանք են, որ լսում են խոսքը ու կատարում։
Մի օր Հիսուսը նավակ նստեց իր աշակերտների հետ եւ ասաց. Եկեք լճի մյուս կողմն անցնենք. Եվ մինչ նավարկում էին, նա քնեց. Ուր է ձեր հավատը։ Եվ նրանք նավարկեցին դեպի Գադարա, որը Գալիլեայի լճի մյուս կողմում է։ Հարցրալ աստծո որդի, ինչ ես ուզում ինձնից, աղաչում եմ քեզ, ինձ մի տանջիր, անունդ ինչ է։ Լեգիոն, Տեր ողորմյա, ու մեզ անդունդը մի ուղարկիր, թուրդուր մեզ, որ այդ խոզերի մեջ մտնենք։ Հեյ, ետ դարձել, ուր, կանդեք։ Եվ դևերը մարդու միջից դուրս եկան ու մտան խոզերի մեջ։ Գնա, գնա այստեղից։ Հեյ, կախարդ, հեռացիր այստեղից։ Գնա, հեռացիր, հեռացիր մեզնից, հեռացիր։ Կհետևեմ քեզ, ուր էլ գնաս։ Թող որ գամ քեզ հետ։ Տուն գնա։ Պատմիր ինչ որ արեց Աստված։ Հիսուսը եւ իր աշակերտները գնացին Բեթսայիդա։ Շատերն իմացան եւ հետեւեցին նրան։ Երբ արդեն մտնում էր, Պետրոսն ասաց. Տերիմ,
ժողովրդին բաց թող, որպեսզի գնան մոտակա գյուղերն ու ագարակները կերակուր ու մնալու տեղ գտնեն։ Սա ամայի վայր է։ Դուք նրանց ուտելու բան տվեք։ Մենք միայն 5 հաց ունենք ու 2 ձուկ։ Օրնյալ ես դու ով Տեր մեր Աստված, Տիեզերքի թագավոր, որ երկրից հաց ես անում։ Ай, Кеспан, трашки. Сарашки. Болорин кбалаканасни. Похацек юрдери бетсе. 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 Մարդիկ ինչ են ասում, ով եմ։ Ոմանք թե Հովանես Մկրտիչն ես, մյուսներն ասում են, որ Եղիան ես։ Ոմանք էլ վաղ անցյալի մարգարեներից մեկը։ Հարություն առած։ Իսկ դուք ինչ եք ասում, ով եմ։ Դու Աստծո Քրիստոսն ես։ Այս բանը ոչ ոքի չասեք։ Մարդու որդուն տանջելու են և ուրանալու։ Նրան պիտի սպանեն։ Բայց երրորդ օրը հարություն կառնի։ Կգա իմ հետևից։ Ես կհետևեմ քեզ, Տեր, բայց նախ թույլ տուր գնամ հրաժեշտ տամ ընտանիքիս։ Հերկողը, որ շարունակ հետ է նայում, հարմար չէ Աստծո թագավորության համար։ Ով ուզում է գալ ինձ հետ, պետք է իրանձը մոռանա, ամեն օր վերցնի իր խաչը և գա իմ հետևից։ Ով ուզի փրկել իր կյանքը, կկորցնի այն։ Իսկ ով իր կյանքը կորցնի հանունը ինձ, կփրկի այն։ Ինչ օգուտ մարդուն, եթե շահի ողջ աշխարը, բայց իր անձը կորցնի։ Ուստի ով ինձ ու իմ խոսքերն ամոթ համարի, մարդու որդին էլ ամոթ կհամարի նրան, երբ գա իր փառքով, ինչպես նաև հոր փառքով ու սուրբ հրեշտակներով։ Ձեզնից ոմանք պիտի չմեռնեն, մինչև չտեսնեն Աստծո թագավորությունը։ Հիսուսը Հովանեսի, Հակոբոսի և Պետրոսի հետ սարը ելավ աղոթելու։
Աղոտքի ժամանակ նրա տեսքը փոխվեց, և զգեստները դարձան փայլուն ու սպիտակ։ Հանկարծ երկու մարդ խոսեցին նրա հետ։ Մովսեսն ու Եղիան էին, որ երևացին երկնային փառքով։ Դու պիտի կատարես Աստծո կամքը, դու պիտի մեռնես Երուսաղեմում։ Հեռանալիս Պետրոսն ասաց Հիսուսին. Տեր, ինչքան լավ է, որ մենք այստեղ ենք. Երեք վրան շինենք, մեկը քեզ. Երբ Պետրոսը խոսեց, մի ամպ եկավ և նրանց վրա հովանի եղավ, և աշակերտները վախեցան, ամպից մի ձայն ասում էր, «Սա իմ որդին է, ընտրյալը, նրան լսեք»։ Ուսուցիչ, ուսուցիչ, խնդրում են մի ճարարա, օգնիր որդուս։ Ախրի մինու ճարն է, առաջեցի աշակերտներիդ, որ դևը հանեն, բայց չկարողացան։ Ով անհավատ և մոլորված սերունդ, մինչև երբ պիտի լինեմ ձեզ հետ և ձեզ հանդուրժեմ, բեր որդուդ այստեղ։ Մեզ աղոթել սովորեցրու, ինչպես Հովանեսը սովորեցրեց։ Երբ աղոթեք ասեք, Հայր մեր, որ երկնքում ես, Սուրբ լինի քո անունը, քո թագավորությունը գա, քո կամքը լինի երկրի վրա, ինչպես որ երկնքում է, մեր հանապազորյա հացը տուր մեզ այսօր, ներիր մեր մեղքերը, ինչպես որ մենք ենք ներում մեր դեմ մեղք գործողներին, և մեզ փորձության մի տանի, այլ փրկիր մեզ չարից։ Խնդրեք և կստանաք, փնտրեք և կգտնեք, բախեք և դուրը կբացվի ձեզ համար, քանզի ով խնդրի նա կստանա, ով փնտրի կգտնի, և դուրը կբացվի ամեն բախողի առաջ։ Ձեզանից ով է այն հայրը, որի որդին երբ ձուկ խնդրի, ձկան տեղը օձ կտա նրան, կամ կարիչ կտա, եթե որդին ձու խնդրի։ Դուք, որ չարեք, ձեր որդիներին լավ պարգևներ տալ գիտեք,
Ուրեմն առավել եւս երկնավոր հայրը Սուրբ Հոգին կտա իրենից խնդրողներին։ Ասում եմ ձեզ, դուք հոգմի արեք, թե ինչ եք ուտելու, ոչ էլ թե ինչ շոր եք հագնելու։ Կյանքը ուտելիքից ավելի է, մարմինն էլ հագուստից։ Նայեք ագրավներին, ոչ ցանում են, ոչ ընձում, ոչ պահեստ ունեն, ոչ ամբար, բայց Աստված կերակրում է նրանց։ Դուք շատ ավելի հարգի եք, քան թռչունները։ Ով կարող է հոգսանելով իր հասակը ավելացնել։ Թե փոքր բան չեք կարող անել, էլ ինչ եք հոգսանում։ Նայեք շուշաններին, ոնց են աճում։ Ոչ բանում են, ոչ մանում։ Սողոմոնն իսկ իր ամբողջ պարքով չհագնվեց նրանցից գետ մեկի պես։ Աստված, որ զուգում է խոտն այսօր, որ վաղը պիտի նետվի հնոցը, որքան առավել ձեզ պիտի հագցնի։ Ով թերը հավատներ։ Մեր հավատն ավելացրու։ Թե մանանեխի հատիկի չափ հավատ ունենաք, կասեք այս թթենուն, արմատախիլ եղիր և տնկվիր ծովի մեջ, և այն ձեզ կհնազանդվի։ Գայթակղություններ անշուշտ կգան, բայց վայ նրան, ում ձեռքով կգան։ Նրա համար ավելի լավ կլիներ, որ իր վզին քար կապվեր և իրեն ծովը նետ է, ինքան թե այս փոքրերից մեկին մեղք գործել տար։ Ինչի նման է Աստծո թագավորությունը, այսպիսին է։ Մարդը մանանեխի հատիկը տնկում է պարտեզում, բույսն աճում է և դառնում ծառ, և թռչունները բույն են հյուսում ճյուղերին։ Չեմ հասկանում, ինչ է ուզում ասել։ Ինչու եք սեղան նստում մաքսավոր մեղավոր մարդկանց հետ, հա՞։ Առողջ մարդիկ բժշկի կարիք չունեն, այլ միայն հիվանդները։ Չեմ եկել արդարներին ապաշխարության կանչելու, այլ մեղավորներին։ Պատմիր թագավորության մասին, շատ հետաքրքիր է։ Մի վախեցիր, փոքրիկոտ, հայրը հաճեց թագավորությունը ձեզ տալ։ Վաճառեք ձեր ողջ ունեցվածքը և աղքատներին տվեք, չմաշվող կսակներ ճարեք, ձեր գանձերը երկնքում դիզեք, ուր դրանք չեն պակասելու։ Այնտեղ ոչ գողն է մոտենում և ոչ ցեցը փչացնում։ Ուր ձեր գանձն է, այնտեղ ձեր սիրտը կլինի։ Ով կին, էլ հիվան չես, բուժված ես։ Տես, տես, բուժշկվեց, հրաշք է, տեսեք, բուժշկվեց, եկեք, տեսեք։ Պարկ, տիրոջ, տասնութ տարի։ Աստված օրհնի, Հիսուսիցի։ Վեց օր կա, երբ կարող եք գործել, ուրեմն այդ օրերին եկեք բժշկվեք, ոչ թե շաբաթ օրը։ Կեղծավորներ, ձեզնից յուրաքանչյուրը շաբաթ օրով եզը կամ էշը մսուրի չի արձակում և չի տալում ջուր տալու։ Իսկ սա Աբրահամի դուստրն է, որին Սատանան 18 տարի կապ կպել էր։ Շաբաթ օրով չպիտի արձակվեր։
Բարի ուսուցիչ, ինչ անեմ, որ հավիտենական կյանք ստանամ։ Ինչու ես ինձ բարի կոչում։ Միայն Աստված է բարի։ Գիտես պատվիրանները, մի շնացիր, մի սպանիր, մի գողացիր, որևէ մեկի դեմ սուտ մի վկայիր, մեծարիր քո հորը եւ մորը։ Դեռ փոքրուց ես պահել եմ այդ բոլոր պատվիրանները։ Դեռ մի բան էլ կա, որ պիտի անես։ Ինչ ունես վաճառիր եւ բաժանիր աղքատներին, եւ գանձեր կունենաս երկնքում, ապա հետևիր ինձ։ Մենք վաճառական ենք, հարուստ։ Հարուստը շատ դժվար կմտնի Աստծո թագավորությունը, որովհետև ավելի հեշտ է, որ ուխտը ասեղի ծակով անցնի, քան հարուստն Աստծո թագավորությունը մտնի։ Էլով կփրկվի։ Մարդու համար անհնար է, բայց ոչ Աստծո համար։ Աստծո թագավորությունը երբ կգա։ Աստծո թագավորությունը դրսի նշանով չի գալիս։ Եվ չեն ասի. Տես, տես այստեղ է կամ այնտեղ։ Աստծո թագավորությունը ձեր մեջ է։ Կգա ժամանակ, երբ կուզենաք մարդու որդու օրերից մեկը տեսնել, բայց պիտի չտեսնեք։ Ինչպես կայծակն է երկնքով մեկ փայլում և լույս տալիս ծայրեծայր, այդպես էլ մարդու որդու գալուսն է լինելու։ Բայց նախ նա պետք է շատ չարչարվի և մերժվի այսօրվա մարդկանց կողմից։ Երանի այն աչքերին, որ ձեր տեսածն են տեսնում։ Շատ մարգարեներ և թագավորներ կամեցան տեսնել ձեր տեսածը, բայց չտեսան։ Լսել ձեր լսածը, բայց չլսեցին։ Ինչ անեմ ես։ Սուրբ գիրքն ինչ է ասում, դու ինչպես ես մեկնում։ Սիրիր քո Տեր Աստծուն ողջ սրտով, քո ողջ հոգով, ողջ զորությամբ և քո ողջ մտքով։ Եվ սիրիր ընկերոջդ անձիտպես։ Շատ ճիշտ է, այդ արա և կփրկվես։ Ո՞վ է ընկերս։ Ոչ զինվորները։ Իսկ կայսրը։ Երուսաղեմից Երիքով իջնող մի մարդու ավազակները մերկացրին, ծեծեցին և կիսամերթողնելով փախան։ Պատահեց այնպես, որ մի քահանա եկավ։ Երբ տեսավ այդ մարդուն, անցավ մյուս կողմը։ Նույն տեղով նաև մի ղևտացի էր գնում։ Մոտեցավ, նայեց այդ մարդուն և ապա անցավ մյուս կողմը։ Բայց մի սամարացի, որ ճանապարհորդում էր, ասավ այդտեղ և տեսնելով վիրավոր այդ մարդուն, խղճաց նրան։ Մոտեցավ, վերքերին ձեթ ու գինի լցրեց, վիրակապեց, ապա դրեց իր գրաստի վրա, տարավ մի պանդոկ ու խնամեց։ Հաջորդ օրը պանդոկապանին 2 արծաթե դրամ տվեց, որ հոգ տանի, և ասաց. Երբ մյուս անգամ գամ, կհատուցեմ այն, ինչ սրանից բացի կծախսես նրա վրա։ Այս երեքից ո՞ր մեկը ընկերոջ պես վարվեց ավազակների ձեռքն ընկած մարդու հետ։ Նա ողորմած եղավ։ Դու էլ նույնն արա։ Ախ, թույլ տվեք այս մանուկներին ինձ մոտ գալ ու մի արգելեք նրանց, քանի որ այսպիսիներինն է Աստծո թագավորությունը։ Ով որ Աստծո թագավորությունը չընդունի ինչպես մի մանուկ, նա բնավ չի մտնի այնտեղ։ Ով սրան ընդունի իմ անունով, ինձ է ընդունում, իսկ ինձ ընդունողն ընդունում է ինձ ուղարկողին։ Քանզի ով որ ձեր մեջ հետինն է, նա է մեծը։ Ողորմացեք։ Աղքատներին, մի բան չեք կա։ Ողորմացեք, օգնեք աղքատներին, ողորմացեք, ողորմացեք, աղքատներին, օգնեք, մի բան չեք կա։ Ինչ է կատարվում, ինչ է եղել։ Իսուսն Ազովրեցին է անցնում։ Ահ, Իսուս, Իսուս,
Դավտի որդի, որ մեր ինձ։ Գուծ է մի բան անի։ Հերենք, լուրը մրացար։ Ինչ ես ուզում, որ անեմ քեզ համար։ Ուզում եմ տեսնել տեր։ Ուրեմն տես, հավատդ քեզ փրկեց։ Տեսնում եմ։ Տեսնում եմ։ Տեսնում եմ։ Պարս քեզ տես։ Աչկերը բնուշկվեցի։ Երուսաղեմի ճամփին Հիսուսին մեծ բազմություն էր դիմավորում։ Նրան խնդրում էին ցույց տալ փրկության ուղին և պատմել Աստծո թագավորության մասին։ Մարդիկ ընդունում էին նրան որպես տիրոջ։ Երիքովում Զաքեոս անունով մի հարկահավաք կար։ Նա այնքան շատ էր ուզում Հիսուսին տեսնել, որ ծառը ելավ։ Դե իջիր, Զաքեոս, այսօր քո տանը պետք է մնամ։ Դու իմ… Ով կգնա նրա տուն։ Նա մեղավորի տունը։ Զաքեոս դեպի պիտի Հիսուսին։ Հարուստի մեկը։ Լսեք, կտամ ունեցվածքիս կեսը խեղճերին, և եթե ես մեկին խապել եմ, կպոխատուցեմ կարապատիկ։ Չէ մի չէ, հարկահավատի ետտա վերցրած դրամը, անհնար բան է։ Այսօր այս տանը փրկություն եղավ, որովհետև այս մարդն էլ Աբրահամի որդի է։ Մարդու որդին եկավ փնտրելու և փրկելու կորածին։ Լսեք, ահա գնում ենք Երուսաղեմ, ուր կկատարվեն մարդու որդու մասին կանխասացումները, նրան պիտի մատնեն հեթանոսներին, պիտի ծաղրեն և թքեն վրան ու խայտառականեն, ծեծեն ու սպանեն, բայց երրորդ օրը հարություն կառնի։ Թեև Հիսուսը գիտեր, որ ինքը սպանվելու է մարդկանց մեղքերի համար, բայց վստահաբար դեպի Երուսաղեմ ուղղվեց։ Նա երկու աշակերտ ուղարկեց ավանակ բերելու։ Երբ գնում էր, մարդիկ ցնծությամբ Աստծուն էին փառաբանում, Հիսուսին թագավոր հրճակելով։ Վարդապետ, աշակերտների տասա լրեն։ Ասում եմ ձեզ, եթե նրանք լրեն, ապա քարեր է կաղաղակեն։ Համաղություն են կնքում և փառ մարդունքներում։ Ահ…
Հիսուսը մոտեցավ Երուսաղեմին և երբ տեսավ, լացեց նրա վրա։ Եթե միայն, այսօր իմանայիր քո խաղաղությունը, բայց այժմ ծածկվեց։ Օրեր կգան, երբ թշնամիներդ քեզ կշրջապատեն, ամեն կողմից քեզ կպաշարեն ու կնեղեն, այս պատերի ներսում էլ կկործանեն քեզ և որդիներիդ։ Քարը քարի վրա պիտի չմնա, որովհետև դու չճանաչեցիր քեզ այցելելու ժամանակը։ Երուսաղեմի տաճարը նմանվել էր ավելի շատ շուկայի, քան պաշտամունքի վայրի։ Քաղաքական և կրոնական առաջնորդների մեջ դժգոհություն առաջացավ։ Մարդիկ Հիսուսին թագավոր էին հռչակում։ Շատերն արդեն նրան ընդունել են որպես թագավոր։ Թագավոր, մուրացկանների գողերի թագավոր, նման բան շատ ենք տեսել, շատերն են գալիս, գնում և մոռացվում։ Չեք տեսնում, հիմա շատերն են նրան հետևում, բոլորն էլ հիացած են։ Շատ մեծ կարծիք ունեն։ Հիմա զգուշացնում եմ ձեզ, եթե նա խաղաղությանը վտանգի, դուք եք մեղավոր։ Այո, ճիշտ է, Ժաննե, դիմակայեն գալիլյացուն։ Հիսուսը խոսում էր դպիրների և փարիսեցիների դեմ, թե նրանք պատմում են օրենքը, բայց չեմ պահում այն։ Տաճարում Հիսուսը տեսավ մի այրու, որը երկու պղնձադրամ էր տալիս։ Շատ քիչ է։ Չես կարող ավել տալ։ Ասում եմ, այս աղքատայրին բոլորից ավելի գցեց, քանզի մյուսներն ընծատվեցին իրենց կուտակացներից, իսկ նա, լինելով աղքատ, տվեց իր ամբողջ ապրուստը։ Ասա մեզ, ասա ինչու ես այդպես խոսում, ինչ իշխանությամբ։ Ես էլ ձեզ մի հարց տամ, ասեք ինձ, Հովանեսի մկրտությունն Աստծուց էր, թե մարդուց։ Դե, ինչ ասենք։ Դե ասենք Աստծուց, կասի այդ դեպքում։ Ինչու չհավատացիք։ Դե ասենք մարդուց, ամբոխը մեզ կքարկոծի, մարդիկ գիտեն, որ նա մարգարե էր։ Չգիտենք, թե որտեղից էր։ Ես էլ ձեզ չեմ ասի, թե ինչ իշխանությամբ եմ անում։ Ահա մի մարդ խաղողի այգիտ ընկեց, հանձնեց մշակներին և երկար ժամանակով տեղ գնաց։ Բերքը հավաքելու ժամանակ մշակների մոտ ուղարկեց իր ծառային,
այգու պտղից իր բաժինը ստանալու։ Բայց մշակները ծեծելով դատարկ հետ ուղարկեցին։ Ուրիշի էլ ուղարկեց։ Մշակները սրան էլ անարգեցին և դատարկաձեռն հետ ուղարկեցին։ Նա ուղարկեց երրորդին։ Մշակները սրան էլ վիրավորեցին ու վրընդեցին։ Այն ժամ այգուտերն ասաց. «Ուղարկեմ իմ սիրելի միակ որդուն»։ Անշուշտ նրան կհարգեն։ Բայց երբ մշակները տեսան, որ նա գալիս է, ասացին. «Սա տիրոջ որդին է. Սրան էլ սպանենք, ունեցվածքը մեզ կմնա»։ «Ինչ եղավ հետո»։ Եվ նրան այգուց դուրս հանելով սպանեցին։ Ուրեմն այգուտերն ինչ պիտի անի մշակներին։ Կգա ու կսպանի այդ մարդկանց, այգին կտա ուրիշ մշակների։ Արծսրայի իմաստը ո՞րն է։ Այն քարը, որ շինողներն անարգեցին, ահա նա է, որ անկյունը քար եղավ։ Ով որ ընկնի այդ քարին, ջարդու փշուր կլինի։ Եվ ում վրա, որ այն ընկնի, կճզմի նրան։ Ուսուցիչ, մենք գիտենք, ինչ որ ասում ես ճիշտ է։ Գիտենք, որ կարևորություն չես տալիս մարդու դիրքին, այլ ճշմարիտն ես սովորեցնում։ Ասա, մեր օրենքին դեմ է, որ կայսրին հարկ տանք։ Ինչ ես ասում, տանք թե ոչ։ Զգուշտ է, խորամանկում են։ Ցույց տուր ինձ դրամը։ Ում պատկերն ու գիրն ունի։ Կայսրին։ Ուրեմն տվեք կայսրին, այն ինչ կայսրինն է։ Իսկ Աստծուն, այն ինչ Աստծունն է։ Դրան ինչ կասես։ Մոտենում էր բաղարջակերած տոնը, երբ պետք է մորթվեր զատկի գառնուկը։ Հիսուսը Պետրոսին ու Հովանեսին ուղարկեց զատկի ընթրիքը պատրաստելու։ Հույշ ցանկացա զատկի այս ընթրիքը ձեզ հետ անել նախքան չարչարվելս։ Ասում եմ ձեզ, այլևս սրանից չեմ ուտելու, մինչև որ զատիկը իրոք չկատարվի Աստծո թագավորության մեջ։ Օրհնյալ ես, ով Տեր մեր Աստված, տիեզերքի թագավոր, որ վազից պտուղ է սաճեցնում։ Վերցրեք այս և բաժնեքցեք իրար մեջ։ Այլևս չեմ խմելու որդատունքի բերքից, մինչև որ չգա Աստծո թագավորությունը։ Օրհնյալ ես, ով Տեր մեր Աստված, տիեզերքի թագավոր, որ հողից հաց ես դուրս հանում։ Այս է իմ մարմինը, որ ձեզ համար է տրված։ Այս արեք իմ հիշատակի համար։ Այս բաժակը նոր ուխտ է իմ արյունով, ձեզ համար թափված։ Բայց ահա իմ մատնիչի ձեռքը ինձ հետ այս սեղանի վրա է։ Մարդու որդին պետք է մեռնի, ինչպես որ Աստված սահմանել է, բայց վայ այն մարդուն, որ կմատնի նրան։ Ում նկատի ունի։ Դեր այդ ով է։ Ես չեմ ասի։ Ում նկատի ունի։ Ես ում ասին է ասում։ Ես չեմ։ Ես եմ։ Ես չեմ։ Ես էլ չեմ։
Ձեր մեջ մեծագույնը թող լինի կրծերի պես։ Առաջնորդը ծառայի պես։ Քանզի ով է ավելի մեծ։ Նա, ով նստում է ուտելու, թե նա, որ սպասավորում է։ Իհարկե նա, ով նստում է։ Բայց ես ձեր մեջ իբրև սպասավոր եմ։ Դուք ինձ հետ էիք ամեն ժամանակ։ Ինչպես հայրս ինձ է տվել թագավորելու իրավունքը, այնպես էլ ես ձեզ եմ տալիս այն։ Թագավորության մեջ կուտեք և կխմեք իմ սեղանից։ Կնստեք գահերին Իսրայելի 12 ցեղերին դատելու։ Ուրեմն մատնիչ էլ չկա։ Սիմոն, Սիմոն, լսիր։ Սատանան շատ է աղաչել Աստծուն և խնդրել, որ վերցնի ձեզ ու ցորենի պես մաղի ձեր հավատը փորձելով։ Բայց ես աղոթել եմ, որ ձեր հավատը չմարի։ Իսկ երբ դու դարձի գաս, պետք է զորացնես եղբայրներիդ։ Տեր, ես պատրաստ եմ քեզ հետ մինչև բանդ գնալ և մեռնել քեզ հետ։ Ասում եմ քեզ, Պետրոս, այսօրա քաղաղը դեռ չկանչած, դու 3 անգամ կուրանաս ինձ։ Երբ ձեզ ուղարկեցի առանց քսակի ու կոշիկի, կարոտ մնացիք։ Ոչ, ոչ մի բանի։ Իսկ այժմ ով քսակ կամ պարկ ունի, թող վերցնի։ Իսկ ով սուրճ ունի, թող վաճառի իր շորը ու գնի։ Ասում եմ ձեզ, Սուրբ գրքում գրված է, և նրան դասեցին մեղավորների շարքը, ինչ որ գրված է իմ մասին կատարվում է։ Տես, ահա երկու սուրճ տեր։ Բավական է։ Երեցները խորհուրդ արեցին, թե ինչպես կարող են Հիսուսից ազատվել։ Ապա Սատանան մտավ Իսկարիովտացի Հուդայի մեջ, որը 12-ից մեկն էր։ Նա դավ նյութեց երեցների հետ Հիսուսի դեմ։ Հիսուսը դուրս ելավ ու գնաց Ձիթենյաց լեռն աղոթելու։ Աղոթեք, որ փորձությունների մեջ չընկնեք։ Հուդայ Իսկարիովտացին Հիսուսին մատնեց 30 արծաթի համար։ Հիսուսը գիտեր, որ մարդկության մեղքերի համար իր մեռնելու ժամը մոտենում է։ Հայր, եթե կամենում ես, հեռացրու այս բաժակը, բայց ոչ թե իմ, այլ քո կամքը թող լինի։ Երկնքից մի հրեշտակ երևաց Հիսուսին, որ նրան ուժ տա։ Նրա քրտինքը արյան մեծ կաթիլների պես թափվում էր գետին։ Ինչու եք քնել։ Վեր կացեք։ Աղոթեք, որ փորձությունների մեջ չընկնեք։
Հուդա։ Համբուրելով է, որ մատնում ես մարդու որդուն։ Էյ, սրերով հարված ենք։ Դե, բրնեք դա։ Բավական է։ Հրաշք բան է։ Ավազակ եմ, որ սրերով ու մահակներով է գալիս։ Ամեն օր ձեզ հետ տաճարում էի, սակայն չփորձեցիք ինձ ձերբակալել։ Բայց այս է ահա ձեր ժամը։ Խավարի իշխանության ժամը։ Ձերբակալեք դրան։ Լավ հսկեք։ Զինվորները նրան տարան և ծաղրում էին որպես հրյանևի թագավորի։ Այս էլ կես թագավորական թիկնով։ Ասան ես է ինչ է լինելու։ Դու մեզ պիտի փրկես ձերը պայծառություն։ Դու ես մեզ փրկելու։ Սա էլ էր Հիսուսի հետ։ Ես նրան չեմ էլ ճանաչում։ Նրանք իրար հետ էին։ Ձեր խոնար ծառաները։ Ես համար ոնց եմ արդամեկին պատվել, հա։ Դու էլ ես նրանցից։ Ես նրանցից չեմ։ Կասկած չկա, այս մարդը Հիսուսի հետ էր, որովհետև սա էլ է գալիլեացի։ Հեռու գնա։ Չգիտեմ մի ինչի մասին եք խոսում։ Հիսուսը շրջվեց և նայեց ուղիղ Պետրոսին։ Եվ Պետրոսը հիշեց, թե ինչ էր ասել Տերն իրեն։ Ա քաղաղը դեռ չկանչած, դու 3 անգամ կուրանաս ինձ։ Ախ, դեր, ես ասացի տեկը մրամ կեզ հետ, կեզ համար կմերեմ, բայց ուրացել եմ կեզ և ասել, թե կեզ չեմ ճանաչում։ Դու ներեցիր մեր հայրերին, երբ ըմբոստացար խոսքին դեմ։ Դու նրանց չկործալեցիր, երբ բարկացրին կեզ քո սիրո համար և անուն քո ուխտի և քո ավատարմության։ Նրանց խնայեցիր։ Ով խպեց, ասա։ Գրեհի, ով է ջորդը։ Վերջ տվեք, վերջ ասացի, Ատիանի առաջ տարեք։ Գնա։ Կրոնական խորհուրդը հավաքվեց Հիսուսին հարցաքննելու։
Ասա, ասա, դու Քրիստոսն ես։ Եթե ասեմ, դուք ինձ չեք հավատա։ Եթե հիմա ձեզ հարց եմ տամ, ինձ չեք պատասխանի։ Սրանից հետո մարդու որդին կնստի ամենակալ Աստծո աջ կողմում։ Դու ինչ է, Աստծո որդին ես։ Այո, ես եմ։ Նրանով ինչ վկայություն է, որ այս բանն ասի։ Լսեցիք, որ նա անպատվեց բարձրալին։ Լսեցիք, ի՞նչ եք մտածում։ Հեղավոր է։ Լսեցինք, թե նա ինչ ասաց։ Իսկ դուք ինչ եք մտածում։ Նրան տանենք Պիլատոսի մոտ։ Թող կորչի։ Այո, թող կորչի։ Պիլատոսի մոտ տարեք։ Նա կիմանա թե ինչ անի։ Ճիշտ է, թող կորչի։ Գնա։ Հիսուսին տարան հրոմյացի դաժան կուսակալ Պոնտացի Պիլատոսի մոտ, որը հազարավորների դատապարտել էր խաչի մահվան։ Ինչ է կանում այստեղ, արավոտյան այս ժամին։ Սա ժողովրդին մոլորեցնում էր։ Տաճարի բակում իր անանցում գցեց։ Ինչ պատիժ պիտի տրվի նրան։ Դատեք։ Այս մարդուն դատապարտելու պատճառ չեմ տեսնում։ Նրան մեղադրում են, խռովարար է, արգելում էր կայսրին հարկ տալ, իրեն համարում է Քրիստոս, թագավոր։ Թագավոր։ Հրեաների թագավորն ես դու։ Դու ասացիր։ Կարոզել է Գալիլեայում եւ ասել այստեղ։ Գալիլեա։ Իրոք գալիլեացի է։ Այդ դեպքում Հերովդեսը թող քննի։ Նա դեր Երուսաղեմում է, այդպես չէ։ Նրա մոտ տարեք։ Ո՞վ ես, և այդ ինչ է, որ ասում ես։ Ովքեր են քո աշակերտները։ Ասում են, թե հրաշքներ կարող ես անել։ Մի հրաշք ցույց տուր ինձ։ Տերիմ, խառնակում է ժողովրդի միտքը, իրեն կոչում թագավոր։ Այս մարդը թագավոր։ Ձերդ մեծություն, նախշեք դրան։ Դարեք Պիլատոսի մոտ, սա նրա մարզն է։ Մարդը մահվան արժանի բան չի արել։ Թող մի լավ մտրակեն ու բաց թողնեն։
Դու պարտավոր ես այս տոնին մեզ համար մի մարդ ազատել։ Ազատիր Բարաբային։ Բարաբային։ Ազատիր Բարաբային։ Չհանիր դրան։ Այո, խաչիր դրան։ Դու ծեցեք։ Էլ ինչի ես սպասում, Պիղատոս։ Սա Հիսուսն է։ Բարձրացրեք դրան։ Բայց նրանք շարունակ գոչում էին ու բղավում, թե Հիսուսը պետք է խաչվի։ Ուստի Պիղատոսը Հիսուսի մահավճիռը կայացրեց։ Ազատ արձակեց Բարաբային, որը բանտ էր գցվել խռոբության ու սպանության համար, իսկ Հիսուսին հանձնեց նրանց, որ խաչվի։ Հետ քաշվի, հետ քաշվի, քաշվիր ես տեղից, ասում եմ, կորիր ես տեղից։ Հետ քաշվեք նրանց, հետ, հետ քաշվի, հետ, հեռու գնա, կամ փապացեք, չկվի, հեյ դու, դու սար ճապից, քեզ եմ ասում գնա, հերկաց, հերկաց, հետ քաշվի, դու, անունը, Սիմոն Կյուրենացի էր, արի ես կողմ, պտի, դու, տար, դե գնա, Kashvi, jump out of egg. Երուսաղը մի դուստրեր, ինձ վրա մի լացեք, լացեք ձեր և ձեր զավակների վրա, եթե այս բաները դա լարպայտին են անում, ուրեմն չորին ինչ կանեն։ Աստված օգնի քեզ, մենք կաղոթենք քեզ համար, Հնա, այս կողմ, դե, առակ, ավելի, իսկ հիմա դու, շուտ արա, առակացնում, դե, առակ, գնա, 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 հիմա դու գնա, շուտ արա, Thank you.
Դիմացիր։ Ներիր դրանց հայր, չգիտեն ինչ են անում։ Ուրիշների պրկել է, թող իրեն էլ պրկի։ Այո, պրկին ինքդ քեզ, եթե Քրիստոսն ես։ Սաց իչիր խաչից! Կոնե մի հրաշկ մեզ ծույս դուր! Հիսուսը խաչվեց երկու ավազակների միջև, կատարվեց հարյուրավոր տարիներ առաջ կանխասած մարգարեությունը։ Սա սովորական հրաշագործի շորջ է։ Նրա գլխավերևում մի տախտակ դրեցին վրան գրված. Սա է հրեաների թագավորը։ Փրկիր քեզ, թե հրեաների թագավորն ես։ Չես, Քրիստոսը, քեզ, պրկիր, և մեզ էլ. Աստուծ չես վախենում, նա նույն պատիժն է կրում,
ինչի մենք, բայց նա ոչ մի վատ բան չի արել։ Հիշիր ինձ Տեր Հիսուս, երբ գաս քո թագավորությամբ։ Խոստանում եմ, դու այսօր դրախտում կլինես ինձ հետ։ Կեսօր էր, ու խավար իջավ ողջ երկրի վրա 3 ժամ շարունակ, մինչև ժամը 3-ը։ Տաճարի վարագույրը վերից վար պատռվեց։ Հայդ, ես քո ձեռքն եմ ավանդում, իմ հոգին։ Երբ հարյուրապետը տեսավ կատարվածը, փառաբանեց Աստծուն ասելով. Տեր Աստված, իսկապես սա արդար մարդ էր, փառք Աստծուն։ Հովսեփ արիմաթացին, կրոնական խորհրդի արդար մի անդամ, որը նրանց հետ համաձայն չէր, Պիղատոսից խնդրեց Հիսուսի մարմինը, որ գերեզման դնի նախքան վերջալույսը, երբ սկսվելու էր պաշտամունքի օրը։ Մենք յուղուխում կվերցնենք տիրոջ մարմին նոծելու համար։ Ես կօգնեմ, բայց շտապեք, շաբաթը մոտենում է։ Նրանք տուն դարձան և խունկ պատրաստեցին մարմնի համար։ Շաբաթորը հանգստացան։ Կիրակի առավոտյան գերեզման եկան բերելով իրենց պատրաստածները։ Նրանք գերեզմանի քարը գլորած գտան։ Իսկ երբ ներս մտան, Տեր Հիսուսի մարմինն այնտեղ չէր։ Ինչու եք ողջին մեռելների մեջ փնտրում։ Նա այստեղ չէ,
այլ հարություն է առել։ Հիշեք, թե նա ինչ էր ասում, երբ Գալիլեայում էր. «Մարդու որդին պիտի մեղավոր մարդկանց ձեռքը մատնվի, խաչվի և երրորդ օրը հարություն առնի»։ Լսեք, քարը մի կողմ էր գլորված, ներս մտանք, և մեր տիրոջ մարմինը այնտեղ… Չէր… Ինչ, մեր տիրոջ մարմինը չկար։ Հեշտակներ երևացին, շողում էին, արևի պես, մեզ ասացին… Ինչու եք դուք ողջին փնտրում մերելների մեջ, ճիշտ եմ ասում… Ավատացեք… Ավատացեք… Մենք նրանց տեսանք, գնացեք և ինքներդ համոզվեք, գերեզմանը դատարկ է, մեր տերը չկա… Պետրոս, պետք է հավատալ… Հիսուսը երևաց աշակերտներից երկուսին, նրանք հուզված վերադարձան մյուսների մոտ։ Տերը իրոք հարություն է առել, նա երևացել է Սիմոնին։ Մենք չճանաչեցինք նրան, ճանապարին։ Հացը կտրելիս ճանաչեցինք։ Էմավուս, բայց ինչու Էմավուս։ Խաղաղություն ձեզ։ Ինչու եք անհանգիստ, ինչու են ձեր մտքում կասկածներ ծագում, նայեք ձեռքերիս և ոտքերիս, համոզվեք, որ ես եմ, շոշափեք ու տեսեք, ոգին մարմին ու ոսկորներ չունի, իսկ ես ունեմ, ահա այս բաների մասին էի խոսում, երբ դեռ ձեզ հետ էի, թե պետք է կատարվի Մովսեսի օրենքում, մարգարեներում և սաղմոսներում իմ մասին բոլոր գրվածը։ Ահա այս է գրված։ Մեսիան պետք է չրչրվի և երրորդ օրը հարություն առնի։ Նրա անվամբ ապաշխարություն և մեղքերի ներում պետք է քարոզվի բոլոր ազգերին։ Երուսաղեմից սկսած, դուք եք վկաններն այս բաների։ Ահա կուղարկեմ նրան, որ հայրը խոստացել է, բայց Երուսաղեմում սպասեք, մինչև որ վերից ձեզ վրա զորություն իջնի։ Տեր նորնի ձեզ և պահպանի։ Ողջ զորությունը տրված է ինձ երկնքում և երկրի վրա։ Ուրեմն գնացեք և ուսուցանեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով հոր և որդու և Սուրբ Հոգու անունով, նրանց սովորեցնելով պահել այն ամենը, ինչ ես ձեզ պատվիրեցի։ Եվ ես ձեզ հետ եմ անշուշտ, մինչև իսկ աշխարհի վաղճանը։ Amen. Սուրբ գրքում Աստված հայտնում է, որ Մեսիան պիտի գա և դառնա աշխարհի փրկիչը։ Հիսուսի կյանքը վկայում է, որ հենց ինքն է նա, ում մասին կանխասել էին մարգարեները։
Եսային մարգարեացել էր, որ կույսը պիտի հղանա եւ մի որդի ծնի։ Դարեր անց Հիսուսի ծնունդով կատարվեց այդ մարգարեությունը։ Աստվածաշունչը վկայում է, որ այն սուրբը, որ պետք է ծնվեր, Աստծո որդի է կոչվելու։ Նշանակում է, որ Հիսուսը պետք է կոչվեր Աստծո որդի։ Սա մենք տեսնում ենք իր ապրած կյանքում։ Նա բուժեց մարդկանց, ներեց նրանց մեղքերը, մոտեցրեց Աստծուն և տեղ խոստացավ նրանց Աստծո հավիտենական թագավորությունում։ Նա իր անձը տվեց նրանց փոխարեն որպես մեղքերի պատարակ և հարություն առավ հաղթելով մահին։ Հիսուսն ասաց. «Ոչ ոք ինձնից չի կարող վերցնել իմ կյանքը, այլ ես ինքս եմ այն տալիս»։ Հիսուսի կյանքով ոչ միայն իրականացան մարգարեությունները, այլև հաստատվեց Աստծո սուրբ խոսքի ճշմարիտ լինելը։ Մարգարեները ասել էին. «Տիրոջ խոսքը անթերի է և հավիտենական»։ Հիսուսն ինքն ասաց. «Երկինքն ու երկիրը կանցնեն, բայց իմ խոսքերը երբեք չեն անցնի»։ Մարդը եդեմական պարտեզում չհնազանդվեց Աստծուն։ Նա ընտրեց իր ուրույն ճանապարհը և իր գործերը բաժանեցին իրեն արարչից։ Հիսուսը եկավ մեզ լիառատ կյանք տալու։ Սուրբ գիրքն ասում է, որ բոլորը մեղք գործեցին և մեղքի վարձը մահն է։ Սա նշանակում է հոգևոր մահ, այսինքն հավիտենական բաժանում Աստծուց։ Ինչպես Աստված Աբրահամին խոյ տվեց որդու փոխարեն, այնպես էլ Հիսուսին ուղարկեց մեր փոխարեն մեռնելու համար։ Նրա կյանքը, մահը և հարությունը վերականգնեց հարաբերությունը Աստծո և բոլոր նրան ապավինողների միջև։ Այժմ ոչ միայն ներված են նրանց մեղքերը, ովքեր հետևում են Հիսուսին, այլև նրանք փրկված են Աստծո հավիտենական դատաստանից։ Նրանք գիտեն, որ դրախտը իրական է և որ ապրելու են նրա հետ հավիտյան։ Հիսուսն այսօր յուրաքանչյուր մարդու առաջարկում է կյանք և ազատություն մեղքից ու նրա իշխանությունից։ Սա չի նշանակում լոգհետևել մի կրոնի, այլ վստահել Հիսուսին, որն ասում է. «Ահա ես դռան առաջ եմ և բախում եմ, եթե մեկը լսի իմ ձայնը և բացի դուռը, ես կմտնեմ նրա մոտ»։ Սա նշանակում է դառնալ Աստծուն և վստահել Հիսուսին, որ նա գա մեր կյանքի մեջ, ների մեր մեղքերը և դարձնի մեզ այնպիսին, ինչպիսին ինքն է ուզում։ Սակայն բավական չէ միայն մտքով համաձայնել նրա պահանջներին կամ զգացմունքային փորձառություն ունենալ։ Մենք հավատի միջոցով որպես շնոր ընդունում ենք նրան մեր կամքի գործադրմամբ։ Երբ մարդիկ պատրաստ են դառնալ Հիսուսի, Մեսիայի հետևորդները, նրանք կարող են խոսել նրա հետ մի պարզ աղոթքի միջոցով։ Հավանաբար դու հիմա պատրաստ ես բացանել քո սրտի դուռը Աստծո առջև։ Եթե այդպես է, կարող ես միանալ այս աղոթքին։ Տեր Հիսուս, ես քո կարիքն ունեմ։ Փառք քեզ, որ իմ մեղքերի համար մեռարխաչի վրա։ Ես խոստովանում և զղջում եմ իմ գործած մեղքերի համար։ Ես բացում եմ իմ սրտի դուռը և ընդունում քեզ որպես իմ փրկիչ և Տեր։ Փառք քեզ, որ ներեցիր իմ մեղքերը և հավիտենական կյանք տվեցիր ինձ։ Դարձրու ինձ այնպիսին, ինչպիսին դու ես ուզում, որ լինեմ։ Քանի որ ես դարձա քո զավակը։ Ամեն։ Հիսուսն իր հետևորդների մասին ասաց. «Իմ ոչխարները լսում են իմ ձայնը և ես ճանաչում եմ նրանց, ու նրանք հետևում են ինձ»։ Հիսուսի խոստացած լիառատ կյանքը վայելելու համար նրա զավակները ամեն օր աղոթքով զրուցում են Աստծո հետ և կարդում ու լսում նրա խոսքը։ Նրանք պատմում են ուրիշներին Հիսուսի մասին և պարբերաբար հանդիպում են նրանց հետ, ովքեր սիրում և հետևում են նրան։ Հիշեք նրա հրաշալի խոստումը,
ամեն իշխանություն ինձ է տրված երկնքում և երկրի վրա, և ահա ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։